Փետրվարի 1-ի առավոտյան ոստիկանության Վաղարշապատի բաժնում Էջմիածնի հիվանդանոցից ահազանգ է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել Էջմիածնի Սպանդարյան փողոցի բնակիչ 30-ամյա Ալբերտ Գրիգորյանի դին։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ շտապօգնության բրիգադը Գրիգորյանի Շահումյան գյուղում բնակվող ընկերոջ Ժիրայր Սարիբեկյանի բնակարանից է տեղափոխել։ Հետագա միջոցառումներով նաև Շահումյանի Սպանդարյան փողոցում գտնվող բնակարանի զննությամբ, որտեղից տեղափոխել էին, պարզվել է, որ Գրիգորյանն ընկերոջ Ժիրայր Սարիբեկյանի հետ բենզինի լուծույթով թմրանյութ է օգտագործել։ Իրավապահները բնակարանում հայտնաբերել են 7 ներարկիչ, նույնքան լուծ կուտուբ, 5 դիմեդրոլ, 20 դեղին դեղահապ, պլաստմասե տարաներ լցված բենզինանման հեղուկով։ Թմրանյութի ազդեցության տակ գտնվող Սարիբեկյանը նույնպես տեղափոխվել է հիվանդանոց։ Հանգամանքները պարզվում են, դեպքին առավել մանրամասն կանրադառնանք առաջիկա թողարկումներից մեկում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 2-ից 3-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 7 դեպքերը բացահայտվել են։ Արձանագրվել է զենք զինամթերքի արգրավման 1 դեպք, բացահայտվել է գողության 11, խարդախության 10, հարկերից խուսափելու 2, յուրացման, շորթման և մաքսանենգության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 2 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1956 թվականին ծնված Սուսաննա Խոջալյանը։ Հունվարի 30-ի առավոտյան նա դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Կնոջ հագին եղել է սև տաբատ, մանուշակագույն հողաթափեր և մուգ կապույտ վերնազգեստ։ Սուսաննա Խոջալյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մաշտոցի կամ մոտակա բաժին, զանգահարել 102 կամ 350202 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Սևանի բաժնի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու հատկանիշներով հետախուզվում է 1995 թվականին ծնված Վահան Մելոյանը։ Մելոյանի մասին որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Սևանի կամ մոտակա բաժին, զանգահարել 010-59-07, 0261-220202, 0261-220221, 102 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։